Ինչպես հավաքագրել պոտենցիալ հաճախորդներ եւ համակարգել նրանց հետ աշխատանքը Pipedrive CRM համակարգի միջոցով։ Բոլոր այն մարդիկ, ովքեր մինչ այս օգտագործել են Google Forms-ը կամ ծրագրային այլ լուծումներ լիդերի հավաքագրման համար, եկել ենք ձեզ ցույց տանք, ինչպես կարելի է դա արագ իրականացնել Pipedrive CRM համակարգի լիդ բաժնում։ Հավաքագրման աղբյուրները կարող են լինել տարբեր, սկսած web ֆորմաներից մինչև կայքում տեղադրված chatbot-եր։ Երբ հաճախորդը ձեր web կայքում կամ սոցիալական հարթակներում թողնում է որևէ կոնտակտային տվյալ հետադարձ կապի նպատակով, այդ տվյալները ավտոմատ կերպով հայտնվում են ձեր CRM համակարգում եւ այդ մասին անմիջապես ծանոթվում է վաճառքի մասնագետներին։ Արագ արձագանքումը հնարավորություն կընձեռնի չսպասեցնել պոտենցիալ գնորդին եւ հաջողությամբ իրականացնել վաճառք։ Բացի այդ, CRM համակարգը ինտեգրվում է Messenger եւ WhatsApp հավելվածների հետ, հնարավորություն տալով պոտենցիալ հաճախորդների հետ շփումը կենտրոնացնել մեկ համակարգում։ Ավելին, լիդ բաժինը կարող է հանդիսանալ պոտենցիալ հաճախորդների եւ նրանց կոնտակտային տվյալների հավաքագրման գործիք, հնարավորություն տալով ֆիլտրել կազմակերպություններին եւ ֆիզիկական անձանց ըստ ցանկացած չափորոշիչների, սկսած բնակության վայրից մինչեւ զբաղեցրած հաստիկ։ Այսպիսով այն օգնում է խնայել ժամանակ եւ գտնել ձեր թիրախային լսարանը։